ورکل تیخ شاهنشاهی باغ نلی باغ چی میچی زاویک نره اینچ کانه لام جروانیز زاویک نری جور اوزاد عربوت با شاغ نلی گوزیز گنا فرانستان آمین آمیت کچه کتیز سردی توزاد تیغم یاک سیرکانی تاغ نلی لاغ ایماتیک اینچ لینی ամենալավ տեղը, այ ես ուզում եմ ասեմ, Հաբովյանի անվան դպրոցն է չմիացնի, որի մեջ ամփոփում է անցյալը, բայց լինում է ներկայում, որի վկան էինք, և ներկայում լինում է նոր, քան նորերը բոլոր։ Եվ այս երկրից վրա երկող ու գնացող սերունդերս պիտի կրկնենք մեր անհամեմատելի դպրոց։ Այսքան հարմատություն արեցի, բայց Աբովյանի անվան դպրոցը անհամեմատելի է։ Քեզ հաղթական երթ դեպի ապագան, դեպի դարերը։ Հատկապես նաև ես այսօր ազդված եմ, որ ինչ վստահելի ձեռքերում է գտնվում Աբովյանի դպրոցը։ Շատ եմ ուրախացել, հուզվել եմ շատ նստածտեղս, այնքան աշխատանք էր կատարվել։ Շնորհակալություն ձեզ, ձեր դպրոցի, մեր դպրոցի, բայց նորոլյան ծնակազմի։ Շնորհակալություն տնօրինությանը, շնորհակալություն ուսուցիչներին, շնորհակալություն աշակերտներին, որովհետև դուք գիտեք, թե ինչ եք անում, ինչի համար եք աշխատում, ինչին եք նվիրված, դուք կարողացել եք պահել անցյալի ու ներկայի կապը, մի դժվար բան, ով գալիս է նոր, մոռանում է, ոնց որ ամբողջ կյանքում ջնջեցինք, էլ հիմա ոչ մի բան չտողեցին, այսպես կապը պահելը դա մեծություն եմ համարում, գիտեք համուն ինչի եք ծառայում, հետո լավատես եք, կամեցող եք, բարի եք, կամեցող եք, որ այսքան մարդ ձեր դահլիճում հավաքեցիք, այսօր դուք մեզ նվիրեցիք մեր նախկին շրջանավարտներից, այս դպրոցի սովորողներին հեռավոր գարնան չքնաղ, չկրկնվող լուսաբացի անմոռաց բացիկը։ Այն հիշեցնում է օրեր, որոնք մեզանից անբաժանելի են և շարունակում են խունգի նման ծխալ։ Սովորաբար սեղանի շուրջ այս ելույթներից հետո բաժակ են բարձրացնում և շրխկացնում են, ուրեմն այս երեխաներն էլ լավ վերջացրեցին այնտեղ, ես էլ եմ նախատեսել, հարմար եմ գտել, որ ճիշտ է, բաժակը չկա, գինու թասերը լցված չեն, բայց համարում եմ, որ գինու թասերը բոլորից ձերքերն են որպես ջահեր, և խոսում եմ նրա մասին, ես է որ կա, ճիշտ եք ասում, թասը բեր, ես էլ կիրթա ափսոս հանց երազում, թասը բեր, կյանք հոսում է տիեզերքում զնգալեն, մեկնապրում է, մյուսը սպասում, թասը բեր, բարի մեր ազգի հետ, միշտ եսպես ծերով հավակված ունենք։ Բազմաթիվ հարազատական կապերով կապված են մեր դպրոցի շատ շրջանավարտների և ուսուցիչների հետ։ Հպարտ եմ ուսուցիչների այն աստղաբույլով, որ դասավանդել են ինձ։ Հպարտ եմ, որ նույն դպրոցում գրեթե միաժամանակ սովորել եմ այստեղ թվարկած շատերի հետ։ Ես շատ հպարտ եմ նաև մի բանի համար, և այսօր ես ինձ գտա այստեղ, որ մեր դպրոցի այս շենքի կառուցման շինարական աշխատանքների առաջին իսկ օրվանից մասնակցել է իմ հայրը։ Իմ գիտական և մանկավարժական գործունեության ողջ ընթացքում մի զգացել եմ դպրոցահասակ տարիներին ձեռք բերած իմ գիտելիքների պաշարի հզորությունը և երախտագիտության զգացողությունը դպրոցի նկատմամբ չի լքել ինձ և ոչ մի վայրկյան։ Սկսած մեր սիրասուն մայրենի լեզվից, մինչև բնագիտական ծանր առարկաները մեզ դասավանդել են նվիրյալ ուսուցիչներ, ճշմարիտ և խոր համոզմունքով, որ մեր համար, մեր ազգի համար կրթությունը ազգային մեծագույն արժեք է։
Ինչն է ուրախալի ինձ համար, որ շնորհիվ գրագետ կիրթ մանկավարժների և ղեկավարների ճիշտ պահպանելով տնօրենների ներառյալ նաև ներկայիս տնօրեն Նիկին Մուրադյանի, Աբովյանի անվան դպրոցի լավագույն ավանդույթները պահպանվում են նաև այսօր։ Հոգ չէ, որ ներկայումս այս դպրոցը համարվում է հիմնական դպրոց և ոչ ավագ։ Այն իրոք հիմնարար դիտելիքների դարբնոց է, բայց լավ կլիներ, որ մյուս ավագ դպրոցների կողքին այստեղ էլ միջնակարգ կրթության գործը հասցվեր ավարտին։ Ինչևէ, ինչ կարգավիճակում է լինի այս կրթօջախը, այն միշտ էլ իր բարձրանալու է։ Ցանկությունս մեկն է, թող ներկա ժամանակների տխուր անեկդոտայ նման վայ կարգախոսը այն է, ուսուցիչները ձևացնում են, թե սովորեցնում են, աշակերտները ձևացնում են, թե սովորում են, իսկ պետությունն էլ ձևացնում է, թե վարձատրում են, փոխվի հիմնոնին, չվերաբերի ամուսնական դպրոցին, այլ նախկին ամուսնական դպրոցի նման, երբ ուսուցիչները սովորեցնում էին սիրով, աշակերտները սովորում էին հավատով, իսկ պետությունը վարձատրում էր այնքան, որ ուսուցիչը ապրում էր արժանապատվությամբ։ Եվ ևս մեկ ցանկություն, այսօրվա 50 ամյա հոբելարը թող դառնա 500 ամյա, 5000 ամյա, թող կրթության սուրբ գործը այս պատերի ներսում հարատևի։ Մենք հաշվում էինք, մենք բոլորս, մենք էլ չեմ սովորել, բայց ես էլ պատկանել, որտեղ
որովհետև մեր տան անընդհատ այդ խոսակցությունը գնում է հարմարտքանց մասին։ Ես կարծում եմ այսօր այդ դպրոցը շարունակում է իր հին ու բարի ավանդույթների հանձինս դպրոցի տնօրեն Տիկին Արուսյան Մուրադյանին։ Այո, ճիշտ ասաց Տիկին Գասպարյանը, դպրոցը հուսալի ձեռքերում է, մենք շնորհակալ ենք, որ հենց դուք եք տնօրենը, շնորհակալ ենք ձեզնից, ձեր ողջ մանկավարժական կոլեկտիվից, որը մի մարդու նման օգտակար էր այսօրվա սերնդի դասերակության համար։ Ճիշտ է, մենք ինչքան ենք զբաղվենք երեխաների հետ, ձեր հոգատար ձեռքի առկայությունը բոլորովին այլ է, ձեր անձնական օրինակը բոլորովին այլ է։ Հարկ ու պատիվ ձեզ ձեր դժվարին աշխատանքում, ցանկանում եմ ուսուցիչներին առողջություն, հաջողություն, երկար տարիների կյանք, ձեր անձնական կյանքում, ընտանիքներում երջանկություն։ Շնորհավոր տոնը, սիրելի դպրոց, թող ծաղկարատ լինեն քո գարունները, որ սկսում են ամեն տարի տարվա սեպտեմբերին, և թող բերքարատ լինեն քո աշունները, որոնք սկսում են ամեն տարի մայիսին։ Շնորհակալություն։ Ելույթները կսահմանափակի Հայկոյի Սիրգեևնա։ Здравствуйте! Поздравляю всех вас с юбилеем! 9 лет я работала в этой школе. Это родная моя школа. Поздравляю своего первого директора, товарища Зарян. Второго директора, Роберт Ярмарович, поздравляю вас с юбилеем. Нового директора поздравляю. Я так ждала этого дня. Роза Ситраковна, я так ждала этого дня, чтобы сегодня сказать вам спасибо огромное. И вообще, я хочу всем сказать, давайте восклицать, друг другом восхищаться, высокопарных слов не стоит опасаться. Давайте говорить друг другу комплименты, ведь это все любви, прекрасные моменты. Спасибо. Հարգարժանուներ, ճիշտ է, շատ հաճելի է այսօրվա մեր հավաքույթը, բնականաբար ասելու շատ բաներ կան, բայց եկեք հաշվի առնենք հանգամանքը, որ մենք դեռ ունենք շարունակություն, և երկրորդ հարկի Աբովյանի սրահում մեզ տոնական սեղան է սպասում, շատ բաներ սեղանի շուրջ կիսենք, և ես չեմ ուզում, որ շատ հոգնած դուրս գանք դպրոցից։ Անչափ շնորհակալ ենք բոլորիդ մեր լավերը հարգելու համար, ցանկանք բոլորիդ առողջություն, ընտանեկան երջանկություն և խաղաղություն։ Սպասում ենք ձեզ երկրորդ հարկի Աբովյանական սրահում։